Դա սա դու ինչ ա ասել, էլ նորից ասա։ Ասել է, որ Արցախը միֆ է, իրականություն չի։ Միֆը էդ քո ոչ ու փուչ դասատուն ա, որ գլխի մեջ ոչ թե ուղեղ, այլ դարման։ Գիտես դարմանը որն ա։ Ահա, թաղեմ քո հայրենի դասատուի գլուխն էլ ընտե, որ հոմանիշ չգիտես։ Մի վայրկյան, էս երեխեն պիտի ճիշտը իմանա, թե չէ։ Արցախը, բալիկ ջան, իրականություն ա, որի մեջ ես ու իմ խոխեն ու մեր նմաններն ապրել են։ Ու քանի մենք կանք, Արցախը չի կարա միֆ լինի։ Քո դասատու գիտի մենք ինչ ենք ապրում։ Օրը բացվում ա, իրիկունը բացվում ա, Արցախի մասին ենք մտածում։ Աղոթում ենք Աստծո, որ մեր հողն ու ջուրը հետ գա։ Միֆ ա։ Լսրան տես, միֆը գիտես որն ա, բալիկ ջան, որ մենք այդպես էլ չհասկացանք, թե մեր Արցախը ոնց եղավ, որ մերը չեղավ, որ մենք կորցրեցինք։ Միլիոնավոր հայեր զոհ դարձան։